Ռուսաստանը մինչև 2025 թվականը կչեղարկի միջազգային բջջային ռոմինգը Եվրասիական տնտեսական միության անդամ Հայաստանի, Ղազախստանի և Ղրղզստանի հետ։ Այս մասին ասված է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի հարցման հավելվածում, որը 2023 թվականի մարտի 16-ին ուղարկվել է Դաշնակից պետությունների բոլոր խոշոր բջջային օպերատորներին և Ռուսաստանի տնտեսական զարգացման նախարարությանը։ Մինչև 2024 թվականի վերջ այս երկրների հեռահաղորդակցական ընկերությունները պետք է մշակեն ԵԱՏՄ անդամ երկրների տարածքում կապի ծառայությունների արդարսակագների կիրառման կանոններ։ Այնուհետև օպերատորները պետք է իջեցնեն միջազգային կապի սակագները և ԵԱՏՄ երկրների բաժանորդների համար բջջային կապի ծառայությունների համար համապատասխան սակագներ կսահմանեն։ Մոսկվայի մարզի Բալաշիխա քաղաքում 14 տարեկան աղջիկը մոր հետ վիճաբանությունից հետո պատվիրել է նրա սպանությունը 350,000 ռուբլու դիմաց։ Աղջիկը և 14-ից 16 տարեկան ևս 3 դեռահաս բերման է ենթարկվել, նրանց մեղադրանք է առաջադրվել, հաղորդում է Ռուսաստանի Դաշնության քննչական կոմիտեի Մոսկվայի շրջանի վարչության մամուլի ծառայությունը։ Մարտի 24-ին 4 երիտասարդները հավաքվել են Բալաշիխայի բնակարաններից մեկում։ Այն բանից հետո, երբ աղջկա մայրը տուն է վերադարձել, դեռահասներից մեկը հարձակվել է նրա վրա և խեղտամահարել։ 2 օր անց նրանք վերադարձել են բնակարան կնոջ դին վերցնելու և աղբամանը գցելու համար։ Մահացածի դին հայտնաբերել են անցորդները։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցմամբ մոր և աղջկա վեճի պատճառը եղել է դեռահասի ընկերը, որը տեղափոխվել է նրանց բնակարան ապրելու, ինչն էլ դուր չի եկել աղջկա մորը։ Էկվադորի կենտրոնական մասում գտնվող Ալաուսի քաղաքում սողանքից հետո անհետ կորածների թիվը հասել է 71-ի, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Ավելի վաղ հաղորդվել էր 64 անհետ կորածների և 7 զոհվածների մասին։ Ընդհանուր առմամբ աղետի գոտում գտնվել է 500 մարդ, կարմիր խաչի տվյալներով ավերվել կամ վնասվել է 163 տուն։ Ալաբամա նահանգում փոխհրաձգության հետևանքով ոստիկան է զոհվել, ևս մեկը ծայրահեղ ծանր վիճակում է։ Ոստիկաններից մեկը հիվանդանոցում մահացել է ստացած վնասվածքից, նրա ծառայակիցը ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց, տուժել է նաև դեպքի վայրում գտնվող մի կին, կասկածյալը կրակ է բացել դեպքի վայր ժամանած ոստիկանության աշխատակիցների ուղղությամբ։ Կարիբյան ավազանում 32 ուղևորներով նավ է խորտակվել, մեկ մարդ մահացել է, 16-ը փրկվել, իսկ մնացածները դեռևս անհետ կորած են համարվում, հնարավոր ողջ մնացածների որոնումները շարունակվում են։ Երուսաղեմում կայացել են Իսրայելի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների բանակցությունները, այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Հանդիպման ընթացքում Իսրայելի արտաքին գործերի նախարար Էլի Քոենը հայտնել է մոտ ժամանակներս Ադրբեջանից ելելու մտադրության մասին։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի այցն Իսրայել նվիրված է այդ երկրում դեսպանատան բացմանը։ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավորները բացարձակ մեծամասնությամբ քվեարկել են Հոլոդոմորը ուկրաինացի ժողովրդի ցեղասպանություն ճանաչելու բանաձևի օգտին։ Որոշմանը կողմ է քվեարկել 168 օրենսդիր, դեմ միայն 2-ը։ Ինչպես նշվում է փաստաթղթի տեքստում, արհեստական պատճառներով առաջացած սովը, որը բռնկվել էր 1930-ականների սկզբին ԽՍՀՄ մի շարք գյուղատնտեսական շրջաններում, Ուկրաինայում առանձնահատուկ մասշտաբներ ուներ։ Ավելի վաղ 2022 թվականի նոյեմբերի 30-ին Բունդեսթագը Հոլոդոմորը ճանաչել էր ուկրաինացի ժողովրդի ցեղասպանություն։ 2022 թվականի դեկտեմբերի 15-ին նմանատիպ բանաձև է ընդունել նաև Եվրախորհրդարանը։ Հոլոդոմորը խոշոր վիճելի թեմա է Ուկրաինայի և Ռուսաստանի միջև։ Մոսկվան մերժում է Կիևի այն տեսակետը, ըստ որի Իոսիֆ Ստալինի կառավարման տարիներին ԽՍՀՄ-ում գյուղատնտեսության բռնի կոլեկտիվացման հետևանքով առաջացած զանգվածային սովի զոհերը եղել են միայն ուկրաինացիները, և հայտարարում է, որ սովից տուժել են նաև կենտրոնական Ասիայի և Ռուսաստանի միլիոնավոր բնակիչներ։ Մադրիդը Լեոպարդի առաջին 6 տանկերը կփոխանցի Ուկրաինային Զատիկից անմիջապես հետո, որը կաթոլիկները նշում են ապրիլի 9-ին։ Իսպանիայի պաշտպանության նախարարությունը ավելի վաղ մարտի 23-ին հայտնել էր, որ Լեոպարդի նախկինում խոստացված 6 մարտական տանկերն Ուկրաինա կուղարկվեն ընթացիկ շաբաթվա վերջին։ Սպիտակ տունը հայտարարել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դադարեցնում է Ռուսաստանի հետ միջուկային ուժերի մասին տվյալների փոխանակումը։ Ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցչի խոսքով, այդ միջոցը Ամերիկայի Միացյալ Նահանգների պատասխանն է պայմանագրին մասնակցությունը կասեցնելու Մոսկվայի որոշմանը։ Հունաստանի ոչ
ոստիկանությունը 3-7 օրը հայտնել է, որ ձերբակալել է ահաբեկչության մեջ երկու կասկածվողի, որոնք հարձակումներ են ծրագրել երկրում։ Կասկածյալները ենթադրաբար օտարերկրի ահաբեկչական ցանցի անդամներ են եղել։ Իշխանությունների տվյալներով նրանք պահվում են Աթենքի կենտրոնում գտնվող ոստիկանության գլխավոր բաժանմունքում։ Նրանց նպատակը եղել է ոչ միայն անմեղ քաղաքացիների մահվան պատճառ դառնալը, այլև երկրում անվտանգության զգացումը խաթարելը, միաժամանակ վնասելով պետական կառույցներին և սպառնալով միջազգային հարաբերություններին, ասվում է ոստիկանության հաղորդագրության մեջ։ Կենսաթոշակային բարեփոխումների դեմ բողոքի ակցիաների ժամանակ Փարիզում այսօր անկարգություններ են տեղի ունեցել, իրավապահներն արցունքաբեր գազ են կիրառել որոշ ցուցարարների դեմ։ Վերջին տվյալներով Ֆրանսիայի մայրաքաղաքում օրվա երկրորդ կեսին սկսված հիմնական ցույցի ժամանակ 27 մարդ է ձերբակալվել։ Երկրի գլխավոր արմիություններից մեկը հայտարարել է, որ Փարիզում ցույցին մասնակցել է գրեթե 500,000 ցուցարար։ Հիշեցնենք, որ ողջ Ֆրանսիայում ցույցեր եւ գործադուլներ են սկսվել, կապված կենսաթոշակային տարիքը 62-ից 64-ի բարձրացնելու երկրի իշխանությունների պլանների հետ։ Ղազախստանի կառավարությունը Ալիխան Սմայլովի գլխավորությամբ հրաժարական է տվել խորհրդարանի ստորին պալատի Մաժիլիսի նոր կազմի ընտրությունից հետո, հայտնել է երկրի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևի մամուլի ծառայությունը։ Վարչապետի թեկնածությունն առաջարկել է ամանատ կուսակցությունը, որը հաղթել է վերջին ընտրություններում։ Սոնա Հաբեթնակյան, Բաց TV։